Մինչ Ուկրաինայում մարտական գործողություններ են, Ռուսաստանում տեղի են ունենում աննախադեպ իրադարձություններ։ Մասնավորապես առաջին անգամ խորհրդային միության փլուզումից հետո Aeroflot-ը չեղարկել է բոլոր թռիչքները արտերկիր, ռուսաստանյա սուպերմարկետներում սկսել են գործել որոշ սահմանափակումներ։ Առաջին անհրաժեշտության ապրանքների համար, օրինակ, մեկ անձը չի կարող գնել այնքան Z կամ Brinz, որքան ցանկանա։ ԽՍՀՄ-ի փլուզումից ի վեր առաջին անգամ երկրում արգելվել է Կրեմլից անկախ, ինչպես նաև արևմտյան բոլոր լրատվամիջոցների գործունեությունը, թվում BBC-ն, Ազատությունը, Էխո Մոսկվին լուծարվել է, արգելափակված են Facebook-յան ու Twitter-յան էջերը, իսկ այսօրվանից էլ ուժի մեջ է մտել նոր օրենք, որը մինչև 15 տարվա ազատազրկում է նախատեսում Ուկրաինայում ռուսական ուժերի իշխանությունների կարծիքով կեղծ տեղեկություն տարածելու համար։ Պենտագոնը հայտարարել է, որ ի զարմանը սպասումների 9 օր ռուսական բանակին դիմակայելուց հետո էլ ուկրաինական օդը կարողացել է չկորցնել իր օդանավերի մեծ մասը։ Իսկ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը համոզված է, որ Ուկրաինան կարող է հաղթել Ռուսաստանի դեմ պատերազմում։ BBC-ին տված հարցազրույցում նա չի կարողացել հստակ ասել, թե որքան կտևի հակամարտությունը, սակայն պնդել է, որ Ուկրաինան կարող է խուսափել պարտությունից, եթե Մոսկվայի մտադրությունն է փորձել ինչ-որ կերպ տապալել կառավարությունը և հաստատել սեփական խամաճիկ ռեժիմը, ապա 45 միլիոն ուկրաինացիներ այս կամ այն կերպ մերժելու են դա։ Իսկ մինչ արևմուտքը տապավորված է Բլինքենի խոսքով ուկրաինացիների արտասովորտ օգնությամբ, Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին կոշտ քննադատում է ՆԱՏՕ-ին ուկրաինական օդը չփակելու համար։ ՆԱՏՕ անդամ երկրների առաջնորդները պնդում են, որ փակելով օդը հյուսիսատլանտյան դաշինքը փաստացի միջամտում է ռուս-ուկրաինական պատերազմին, ինչը կարող է երրորդ համաշխարհային պատերազմի սկիզբ դառնալ։ Երեկ իր հերթական ուղերձում Զելենսկին կոշտ քննադատել է ՆԱՏՕ-ին այս դիրքորոշումը, պնդելով, թե դաշինքը կանաչ լույս է վառել ուկրաինական քաղաքների հետագա ռմբակոծության համար, մերժելով ստեղծել ոչ թռիչքային գոտի։ Սա այն ՆԱՏՕ-ն է, որը մենք ուզում էինք, այսպիսի դաշինք էինք ուզում ստեղծել, ասել է Զելենսկին։ Դուք կարող եք փակել մեր երկինքը, բայց ես չգիտեմ, թե դուք ում կարող եք պաշտպանել և թե արդյոք կարող եք պաշտպանել ՆԱՏՕ-ի պետություններին, ասել է Զելենսկին։ Մենք չենք նախատեսում ռազմական կամ արտակարգ իրավիճակ հայտարարել Ռուսաստանում Պուտին։ Եթե Ուկրաինայի իշխանությունը շարունակի անել այն, ինչ անում է, դա կասկածի տակ կդնի ուկրաինական պետականության ապագան, և դրա համար ամբողջ պատասխանատվությունը նրանք են կրելու, այսօր հայտարարել է Ռուսաստանի նախագահը։ Մենք չենք նախատեսում ռազմական կամ արտակարգ իրավիճակ հայտարարել Ռուսաստանում, մենք չենք ծրագրում ոչ մի հատուկ իրավիճակ Ռուսաստանի տարածքում, նման անհրաժեշտություն չկա, հավելել է Վլադիմիր Պուտինը, դժվարին անվանելով Ուկրաինայում հատուկ գործողություն սկսել որոշումը։ Միաժամանակ նա շեշտել է, թե այդ որոշումն ընդունվել է առանց կասկածի։ Վլադիմիր Պուտինն այս մասին խոսել է ռուսական ավիաընկերությունների անձնակազմի կանանց հետ հանդիպմանը, որտեղ էր այդ հանդիպումը պարզ չէ։ Տեսանյութում նա նստած է ինչ-որ կանանց հետ թեյի սեղանի շուրջ։ Ավելի վաղ Ռուսաստանի նախագահը հայտարարել էր, թե Կիևի կողմից Դոնեցկի և Լուգանսկի ինքնահռչակ ժողովրդական հանրապետությունների և Ղրիմը Ռուսաստանի մաս ճանաչելը հատուկ գործողության դադարեցման պայմաններն են։ Բանակցությունների երրորդ փուլը դեռ կասկածի տակ է, Մոսկվան հայտարարում է նաև, թե պատրաստ է բանակցությունների երրորդ փուլին։ Ռուսական կողմը, սակայն, Ուկրաինայից դեռ տեղեկատվություն չի ստացել։ Բանակցությունների երրորդ փուլի ժամկետների մասին այսօր հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարը, հավելելով, թե Ռուսաստանն այս անգամ էլ պատրաստ է բանակցություններին, իսկ ուկրաինական կողմը անցած երկու անգամվա պես նորից ժամանակ է ձգձգում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն Ուկրաինայում Մոսկվայի ժամանակով առավոտյան 10-ից լռության ռեժիմ է հայտարարել, պնդելով, թե այդ ժամանակից ի վեր ուկրաինացիների հետ պայմանավորվածության համաձայն հումանիտար միջանցքներ են բացվելու երկրի հարավարևելքում գտնվող Մարիպուլ և Վոլնովախա քաղաքների խաղաղ բնակիչների համար։ Սակայն ավելի ուշ նույն ռուսական կողմը հայտնել էր, թե մարդասիրական բաց միջանցքներից ուկրաինացիները չեն շտապում օգտվել, ավելին ուկրաինացիները նույնիսկ չեն շտապում օգտվել ռուսական հումանիտար օգնությունից։ Ռուսական զինվորականները անհրաժեշտ սնունդ են բերում ուկրաինական քաղաքներ, բնակիչները, սակայն, այդ սննդից հրաժարվում են, իսկ այն քաղաքներում, ուր ռուսական զորքերը մասամբ կամ ամբողջությամբ վերահսկողության տակ են վերցրել, օրինակ Խորսոնում և Զապորոժիայում, այսօր ռուսների դեմ մարդաշատ հանրահավաքներ են անցկացրել։ Ադրբեջանի արտգործնախարար Բայրամովը ասել է, թուրք գործընկերոջ հետ քննարկել են հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման ընթացքը, անդրադարձել նաև Անկարա-Երևան հարաբերությունների կարգավորման բանակցային գործընթացին։ Ադրբեջանը աջակցում է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացին և շարունակելու է աջակցել։ Թուրքիան ու Ադրբեջանը Հայաստանին ուզում են ցույց տալ, մեր նպատակը այն է տարածաշրջանում բարիդրացիական հարաբերություններ ստեղծել։ Հայաստանի համար սա հնարավորություն է, Հայաստանի քաղաքական ու ռազմական ղեկավարությունը պետք է որոշի
ինչքանով օգտագործել են ձեռնված հնարավորությունը։ Ադրբեջանն ու Թուրքիան այս գործընթացում միասին են գործում խորհրդակցություններ ունենում։ Մեր համագործակցությունը երրորդ երկրի դեմ ուղված չէ, երբ Հայաստանի ղեկավարությունն ու հանրությունը գիտակցեն այն, ինչ լավ է Ադրբեջանի եւ Թուրքիայի համար, չպետք է վատ լինի Հայաստանի համար, այդ ժամանակ էլ կկարգավորվեն գործընթացները ավելի հեշտ ու արագ առաջ կգնան։ Հայտարարել է Բայրամովը, դիվանագիտական հարաբերություններ ունեցող Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ բանագնացները արդեն երկու հանդիպում են ունեցել՝ առաջինը հունվարին Մոսկվայում, երկրորդը փետրվարին Վիեննայում։ Վերջին հանդիպումից հետո կողմերը վերստին հայտարարեցին, թե պատրաստական են շարունակել գործընթացը առանց նախապայմանների եւ վերջնական նպատակը հարաբերությունների լիարժեք կարգավորում։ Բանագնացների հաջորդ հանդիպման վայրի եւ ամսացի մասին կողմերը առայժմ լռում են։ Մանևրող կամ հավասարակշիռ, այսպես են միջազգային վերլուծական կենտրոններն ու պարբերականները որակում Թուրքիայի որդեգրած քաղաքականությունը Ռուսաստանի եւ Ուկրաինայի նկատմամբ։ Թուրքիան հակված է պահպանել ոսկե միջինը։ Արտաքին հարաբերությունների խորհուրդ ամերիկյան վերլուծական կենտրոնը նկատում է, Ռուսաստանի մեծ ազդեցությունը թուրքական շահերի վրա նշանակում է, որ Թուրքիան հակված է պահպանել ոսկե միջինը Ուկրաինայի դեմ պատերազմում։ Թուրքիայի իշխանությունները չեն թաքցնում սա, օրերս արտգործ նախարար Մևլութ Չավուշօղլուն հայտարարեց, որ Թուրքիան երկու կողմի հետ էլ հավասարապես երկխոսող երկիր է եւ որևէ մեկի օկտին ընտրություն անելու շքեղություն չունի։ Անկարան նաեւ ձգտում է միջնորդ դառնալ Մոսկվա եւ Կիևի միջև։ Պատերազմից առաջ նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը քանիցս հայտարարել էր, թե պատրաստ են Թուրքիայում հյուրընկալել Պուտին Զելենսկի հանդիպումը։ Այժմ, երբ թնդանոցներն արդեն կրակել են, Թուրքիան հույս ունի կողմերին բանակցային սեղանին նստեցնել հաջորդ շաբաթվա վերջին Անտալիայում։ Կայանալիք դիվանագիտական ֆորումի ժամանակ, ինչպես հայտարարել է նախարար Չավուշօղլուն, ակնկալում են, որ այս միջոցառման ընթացքում հնարավոր կլինի Լավրով Կուլեբա հանդիպում կազմակերպել։ Այժմ Թուրքիան հավասարակշիռ մոտեցումը ոչ ակնհայտ հավանություն է ստացել Պուտինյան պատերազմի դեմ հանդես եկող արևմուտքի կողմից։ Թուրքիան կարևոր դեր ունի արևմտյան այս կոալիցիայի համար որպես միջնորդ Ռուսաստանի հետ երկխոսության համար։ Մյուս կողմից Թուրքիայի ներգրավումը այս ճգնաժամում լավ հնարավորություն է հարթել Եվրոպայի եւ ԱՄՆ-ի հետ լարված հարաբերությունները, գրում է հեղինակավոր իսրայելական Հարելս Պարբերականը։ Անկարան, որ լավ հարաբերություններ ունի եւ Մոսկվա եւ Կիևի հետ, ռուս-ուկրաինական պատերազմի ամենասկզբից դատապարտեց Ռուսաստանի ներխուժումը Ուկրաինա, աջակցություն հայտնելով այդ երկրի տարածքային ամբողջականության ու ինքնիշխանությանը։ Թուրքիայի բարձր ղեկավարությունը հայտարարեց, թե Ուկրաինայում ծավալվող զարգացումներն արդեն պատերազմի են վերածվել եւ իրենք պետք է կատարեն Մոնտրոյի կոնվենցիայով ստանձնած պարտավորությունները, այն է փակել պատերազմող երկրների ռազմանավերի անցումը միջերկրական ծովից դեպի Սև ծով։ Այդուհանդերձ Թուրքիան չմիացավ Ռուսաստանին դեմ արևմտյան երկրների պատժամիջոցներին, ինչպես նաեւ չփակեց իր օթային տարածքը։ Միևնույն ժամանակ Անկարան շարունակում է Կիևին թուրքական արտադրության ածուներ վաճառել, այդ քայլը համարելով ոչ թե աջակցություն, այլ փոխշահավետ գործարք։ Նժարի մյուս կողմում Ռուսաստանի հետ տնտեսական սերտ հարաբերություններն են, որոնք ըստ Հարեզի Թուրքիան ոչ մի դեպքում չի կարող վտանգի տակ դնել, մանավանդ հիմա, երբ թուրքական տնտեսությունը ծանր ժամանակներ է ապրում։ Վերջին օրերին թուրքական Աքսոյի հետազոտական կենտրոնի անցկացրած հարցման արդյունքները եւս ցույց են տալիս, երկրի ներսում հասարակություն անհանգստացած է, որ ռուս-ուկրաինական արտակատումը իսկապես կարող է մեծ վնաս հասցնել թուրքական շուկային։ Այսպես հարցվածների շուրջ 75% մտահոգություն է հայտնել Սևծովյան հարևանների միջև շարունակվող պատերազմի պատճառով, 63%-ն էլ կարծում է, որ այս զարգացումները բացասական կազդեն Թուրքիայի վրա։ Հարցին, թե այս թվակամարտության մեջ Թուրքիան ո՞ր կողմին պետք է աջակցի, հարցման մասնակիցների մեծամասնությունը 78%-ը նշել է, որ Թուրքիան պետք է չեզոք մնա։